Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Սևան Նշանյանին, ավելի ճիշտ Նշանյանին, ճիշտ եմ ասում, ձեր ազգանը, Սևան Նշանյանին, թուրքահայ մտավորական, գրող, էլի շատ տիտղոսներ ունեք, լեզվաբան եւ ամենահայտնին Սխալ Հանրապետության գրքի հեղինակ։ Այո։ Բայց ես ուզում եմ սկսել վերջից, պարոն Նշանյան, դուք թուրքական բանտից կարողացաք փախչել։ Այո։ Եվ Twitter-ում կամ ինչ-որ սոցիալական ցանցում գրեցիք, որ Քուշուչտու։ Այսինքն թրչունը թռավ։ Կպատմեք ինչպես թռակ թուրքական բանտից։ Շատ հետաքրքրական չէ իրականի մեջ, որովհետև 3.5 տարի բանդի մեջ էի եւ բավական դժվար միջոցներ ժամանակներ անցուցի։ Հետո 3.5 տարի վերջ բաց բանդը փոխադրվեցա, որ ստանդարտ է, այսինքն որոշ միջոցային վերջ բաց։ Բաց բանդի մեջ կարելի է ամեն անգամ ամեն 3 ամիս մեկ շաբթվան համար մեկնիլ եւ դուներ տալ։ Դուն կացի, իրականի մեջ երկրորդ անգամ, մեկ անգամ կացի եւ ինքս վստահեցա, բայց երկրորդ անգամ որ կացի, պատրաստված էինք, նավ մեկ ընկեր մը, որ նավ ուներ, նավով անցանք հունական գղզիները։ Եվ որևէ մեկը չհարցրեց ուր եք գնում։ Ոչ, շատ բարձ է, որովհետև ամառվան անաստիճան շատ տուրիստիկ յատեր, նավեր եւ ձովը շատ ժողովուրդ կար եւ անգարելի է կոնտրոլ լինել։ Դուք ինչի համար գնացիք բանտ։ Ես կարդացի, այն ժամանակ գրվում էր, որ ձեր հոդվածներից մեկում գրել եք, որ կարելի է Մուհամեդ Մարգարեին վիրավորել, այո, դա էր պատճառը, թե այնուամենայնիվ ձեր հայ լինելը, ձեր իրական պատճառը գա եւ Երևացո պատճառը գա։ Իրական պատճառը սա է, որ Թուրքիո ասկային եւ գրոնական կլիշեներու մասին շատ գիրեր գրած եմ եւ շատ մարդիկ, որ սասկալի, սոսկալի զայրացած են, այսինքն մասնավորապես։ Օրինակ ինչ եք գրել։ Մասնավորապես Սխալ Հանրապետության գիրքը, որ Աթաթյուրքի եւ Թուրքական Հանրապետության հիմներուն մասին գարկ մահարցումները, անալիտիկ, անալիտիկ բանն է, որովհետեւ ասիկա միթոլոգիմը եղած է Թուրքիո մեջ, այսինքն որոշ բաներ կա, որ անգարելի է հարցափորձել, այսինքն հայտնի է, որ ասկը ազատած է, հայտնի է, որ դեմոկրատի գազմած է, հայտնի է, որ սա է, հայտնի է, որ այսինքն Աթաթուրքի մասին չէր կարելի որևէ վատ բան գրել։ Որևէ վատը չէ, վատ բան էսա չգրեցի, բայց հարցում հարցնել։ Հա, նույնիսկ վատ բան չէ։ Հարցում հարցնելը ավելի վտանգավոր է վատ բան գրելը, որովհետև վատ բաներ գրողներ եղած է Թուրքիո մեջ ավելի առաջ, բայց որոշ բաներ եկան, ընդհանրապես իսլամական գողմեն գուկան, բայց ակադեմիկ եւ սիստեմատիկ հարցումներ հարցնելը վերջին աստիճան վտանգավոր բան։ Օրինակ ինչ էիք հարցրել, ինչն էիք կասկածի տակ դրել։ Ախ, հայերենս բավական չէ քիչ մաս գործեր ունամար, բայց ինչպես որ 52 հարցում է։ Որ 52 հարցում է, 52 հոտված են, որ Աթաթյուրքի մասին ինչ որ գծորվեցնեն դպրոցներում, մեջ նախագրտարանի մեջ, սա է, նայ, սա մեծ բաներ, ձե մեծ զինվորական բանը, ժենի մնե եւ այլն։ Ամեն մեկ նախատասության հետո, ամեն մեկ նախատասությունը, որ Աթաթյուրքի մասին լսած են 5 տարի են 5 տարեկան եղածնի ժամանակվան սկսյա, ամեն մեկ նախատասության հետո հարցման նշան մտրի, այսինքն ճիշտ է ասիգա, ինչ իմաստով ճիշտ է, որ իմաստով ճիշտ է, իրավես ճիշտ է, հիմա սա է կարևորը։ Այս գիրքը ես գրեցի 1994-95-ին, 94-95-ին սկիզբները գային, որ հարցումներ զանազան բաներ խոսել սկսած էին ժողովրդի մեջ, բայց թեր անգարելի էր ասոնք դպակրել, 1994-ին բոլորովին անգարելի էր, իսկ 2007 թվականին, որ շատ փոխված էր երկրին ատմոսֆերը, արդեն Էրդողանի կուսակցություններ եկել իշխան Էրդողանի ժամանակներ, եւ Հրանտ Դինքին սպանվել են հետո, ուղագյատ կհետո որոշեցի, որ ասկիրքը, որ
12 տարի, 13 տարի իմ դունս սենյակիս մեջ մնաց։ Սխալհանրապետություն։ Սխալհանրապետություն։ Թուրքերենով։ Թուրքերենով։ Ինչպես է կոչվում թուրքերենով սխալհանրապետ։ Յանլիս ջումհուրիետ։ Այո։ Որոշեցի, որ պետք է ասիկա դբել դամ եւ խորեցա թե ատմոսֆերը հարմար էր, ալ շատ մարդիկ կային, որ նման հարցուներ կհարցունին, բայց չէին they couldn't dare chain համարցակ chain համարցակեր ասա բացեի բաց խոսելու առաջ անժամ համալսարանի մեջ բոլսո մեջ տասկուդայի լեզվաբանության տասեր գուդայի բայց զատ կոնֆերանսի սերիմը գազմացի այսին վեց շաբաթ կոնֆերանսներ դուվի այս քիրքին վրա եւ նայեցա որ մեծ բան կա հետաքրքրություն կա շատ շատ մարդիկ կան շատ մարդիկ էին շատ մարդիկ կան եւ գլսեն եւ ճիշտ հարցուներ կհարցնեն եւ գիտեին այդ եկողները գիտեին որ դուք հայ եք այո այո անշուշտ գիտեին անունս հայերեն է շատ հայտնի է հրանդինքի հետ դուք ծանոթ էիք մոտ էիք այո մոտ չէինք ոչ անոր ստիլը դարբեր է իմնս դարբեր էր բայց ծանոթ էինք եւ երկու երեք անգամ ասանք բաներացենք ռեպորտաժերացենք եւ շատ մը պանելներով եւ կոնֆերանսներով մեջ կովկովի եկացենք իր ատեպկեն երկու երեք շաբաթ առաջ միասին էինք եւ տեսա թե բան ֆսիքոլոգին շատ քեշ էր այսինքն հոգեկան հոգեկան վիճակ հոգեկան վիճակը շատ քեշ էր որ այսինքն շատ անհանգիստ էր հայտնի է որ շատ ստիպեցի որ խնդրեցի որ հրամե մեկ երկու երեք շաբաթ ցկե քաղաքը մեր քյուղը եկու ձեր քյուղը որտեղ է շիրենջե որ քյուղը որ գտնագիմ հրավիրեցի որ դա իզմիրի մոտ էր իզմիրի մոտ է եւ որովհետեւ ուրիշ ատմոսֆեր մնի, քյուրին ատմոսֆերը շատ քերեցիկ է եւ շատ հանկիստ է եւ մարդիկ ու ժպդուն են։ Կլասավ, գոկանգսավ, Էթիենին հետ մեկտեղ գոկանգսավ, Էթիեն Մարչուպյանին մեկտեղ, ուրեմն հրամեցեքս երեք հոգի, չորորդն ա գտնանք, կիցքնը փոքեր խաղանք, այո սավ, երեք շապատ հետո լուրը իմացանք։ Հիմա ինչով եք զբաղվում Հունաստանում։ Հունաստան Սամոս գղզին, որ շատ գեղեցիկ գղզի մնե եւ 30 տարի է որ գջանչնայի գղզին, որովհետեւ մեր քյուղի շատ մոտ է։ Գրեթե գնանք դեսնալ նույն լերը գտեսնանք։ Գղզինեն մեր Թուրքիա մեջ քյուղի հետ։ Այսինքն դուք նաեւ հիմա Հունաստանից Թուրքիան եք տեսնում ամեն օր։ Այո, այո, Բադուհանս կփանամ Թուրքիա գտեսնամ ուղղակի։ Ուզում եք վերադառնալ Թուրքիա։ Հունաստանի վաճվեցա, բայց կուզեմ թե գարելի է լավորեր թա բդրը։ Բայց չեք ուզում բանդ գնաք, պարզ է։ Չեմ գարենա։ Քանի տարի պիտի եվս նստեիք բանդում, 17, 16? 17 տարի, այսինքն 17 տարի բանդարգված է, որ իր բանի մեջ 6-6 տարի բանդ գահամապատասխանի, 6-6 տարի է վերջ։ Այո, ինչով եք զբաղում հիմա Հունաստանում։ Գրում եք։ Գրում եմ, այո, գրում եմ։ Գիրքը գրեմ, ինչպես որ գիտեք, այսինքն բանը սխալհանրապետությունը կամ պոլիտիկ քիրերս երկրորդական գործին, արա։ Դուք լեզվաբան եք։ Լեզվաբան եմ։ Եվ քանի լեզվով եք խոսում։ 6 լեզու խոսիմ, 12, 13 լեզու գրնամ գարտալ հանկիստ։ Ամենեն վարժը թրքերենն է ձեր։ Այո, այսինքն վերջին։ Մայրենի է համարյա։ Մայրենի լեզուս հայերեն է։ Այո, բայց մտածողություն նկատի։ Մտածողությունը սա հիմա թուրքերեն է, այս դարիներով անգլերեն է, այսինքն շատ որևէ համալսարան Ամերիկա գարտացի։ Եվ շատ դարիներ պրոֆեսիոնալ լալով անգլերեն քիրքը գրեի, այսինքն ቱրիզմի վրա, զանազամպաներով։ Այո, Թուրքիայի շրջանների մասին գրում եք։ Այո, այո, այսինքն Թուրքիո մեջ պրոֆեսիոնալ անգլերեն քիրք գրող եւ ասկետրամշա հող կարելի է 5 հոգի գամենը, մեկը էսի։ Բայց հիմա վերջին տարիներում քիչ մը անգլերենս ժանկոդեցավ։ Եվ հունարեն եք հիմա սովորում։ Հիմա հունարեն կսովորեմ, այսինքն 63 տարեկան է, դարեկան է, վերջ լեզու սովորելը քիչ մը դժվար է, բայց գճանա։
Երբ որ գրեցիք քուշուչ թու, այսինքն թրջունը թռավ, նաև գրեցիք, որ տարոսն էլ են մնացած 80 միլիոնին, նրանք էլ թող գնան։ Հիմա էլ եք այդպես մտածում, որ թուրքերը պետք է փրկվեն Թուրքիայից։ Այո։ Թուրքերը պետք է փրկվեն Թուրքիո կառավարությունից։ Կառավարությունից, այո։ Որովհետև այսինքն հին խնդրանը նույնց մնա, որ միշտ կխոսվի, Թուրքիայը սիրեմ, այսինքն երկիրը սիրեմ, ժողովուրդն սիրեմ, շատ բնդած եմ, այսինքն կրետը Թուրքիա ամեն քյուրի մեջ գտնված է։ Թուրքական լեզուն գործեմ թե շատ ոն շատ երես ավելի լավ գիտեմ թուրքական բաթմությունը եւ թուրքական երկրագիտությունը, այսինքն ուր ով է, ով է, ով ինչ կսիր, զանազան կուլտուրին նյուանսները լավ գիտեմ եւ միշտ խորացեմ, որ թուրքական ժողովուրդը գվայլը ավելի լավ, ավելի civilized in Dorgusen. Այո, քաղաքագիրտ։ Ավը քաղաքագիրտ եւ գարավարությունն է։ Որ հիմա չկա ձեր կողմ։ Որ հիմա չկա։ Հետևում եք Թուրքիայի, այսօրվա Թուրքիայի զարգացումների ներկայացման։ Ինչ եք մտածում Էրդողանի մասին։ Էրդողանը մեկ, առաջինը խելացի մեկն է։ Այսինքն բան ունի, պոլիտիկ ջինիես ունի։ Քաղաքականապես հանճարեղ։ Այո, այսինքն շատ դժվար պոզիցիոնները ինքը շատ դյուրն գազադե, այսինքն լավ գբադերազմի։ Երկրորդ վախի մեջ է, վախ է, այսինքն մոտորը բանին Էրդողանին ուժը վախեն գուկա, որովհետև 2007-ին, 8-ին կամ ամենայն ուշ 2011-ին հասկացավ, թե եթե դգարանա, եթե պոլիտիկ խաղը գործընցունե, վերջը սարսափելի պիտի լինի։ Վերջը սարսափելի պիտի լինի։ Մեծ ֆինանսական empire, այո, կայսրություն ունի։ Կայսրություն մը գազմած է, որ բանեն զատ օրինավոր ռենտուրս եւ սագամնացեով, եթե մեկ անգամ վոդկա սահի, հետևանքը սարսափելի պիտի լինի։ Ասի, անգարելի է, որ գործընցունե, չի պիտի գործընցունե։ Միակ ձևը, որ գործընցունե, փանդերտալն է։ Գիտեք, որ Թուրքիայում շատ մարդիկ այսօր բանտերում են, նկատի ունեմ գրողներ, մտավորականներ, ամենից շատ ձեզ ում է, ում բանտում լինելն է ձեզ ցավ պատճառում, մտահոգում, ով է ձեզ համար ավելի հոգեր։ Ամենամոտ ընկերներս, որ Օսման Քավալան եւ Ահմեդ Ալտանը, այո, երկուքն էլ բանտն են եւ ոչինչ պատճառով, ոչինչ պատճառով բանտն են եւ Սելատին Դեմիրտաշը, որ գխորիմ թե Թուրքիո մեջ միակ պոլիտիկացին է, որ հույսը գուտա, այսինքն դգարույսմն է, բայց հույսմն է։ Քյուրդական կուսակցության։ Ուրեմն 3 նալ բանտն են։ Եվ շատ-շատ հայրուներով ուրիշներ, որ Պոլորովին սկանդալ է, որ բանտն է։ Այո, հասկանալի։ Հետևում եք Հայաստանի զարգացումներին։ Ռիսկ կանեք Հայաստանի մասին էլ գրել սխալ հանրապետություն, թե ոչ։ Ոչ։ Չեք գրի, որովհետև ձեր հայրենիք, որովհետև հայրենիքս է, որովհետև վնաս մը չեմ տեսած ես Հայաստանը, ես Թուրքիայի շատ վնասներ տեսած եմ, եվ բզդիկ երգիր մն է, եվ պախտածմամբ դգար երգիր մն է, եվ դգարին զարնել ճիշտ չէ։ Հայերն ու թուրքերը ինչ եք մտածում, կարող են լեզու գտնել մի օր իրար հետ։ Այսինքն կարող են հայերն ու թուրքերը հաստատել հարաբերություններ, կարող են թուրքերը ներողություն խնդրել անցյալի համար։ 2005-ին մինչև 2012 հույսեր ունեինք, այսինքն այն հույսը գար, որ վերջապես, այսինքն 100 տարի հետ կարելի է մի քանի բաներ փոխել։ Եվ հավատամ, թե կառավարության մեջ
այս բանը գար պոզիտիվ, այսինքն բոլորով ինսուտ չեր վարմունքին։ Այո, ֆուտբոլ դիպլոմասին նկատի ունեք, ֆուտբոլային դիվանագիտություն։ Ֆուտբոլ դիպլոմասին ժամանակ Էգեր բանի հետ, Աբդուլլա Գյուլին կոմիտեին հետ Հայաստան Էգեր ժամանակ։ Իրոթանավով էի եկել։ Իրոթանավով չէ, բայց զատ գրուպը, որ բաները գար, գենչ սիվիլները գար ժամանակ, եթե գիտեք, նման պամնեգա խումբ մներ, անոնց… Եվ այդ ժամանակ հույս ունեիք, որ… Այն ժամանակ հույս ունեինք 2007-ն վերջ, այսինքն հրանտ դինքին սպանվել են, ետ վերջ հույս ունեինք, ավելի շատ հույս ունեինք, որովհետև երկրի մեջ մեծ պամ մեղավ, շոկ մներ հրանտ դինքին մահը… Սպանությունը, այո։ Սպանությունը, և այդ… Ահմետ Դավութոğlu-ն, որ ժամանակին առաջ Արդակին գործերի նախարար էր, շատ տեղեր խոսած էր և օրիժինալ գաղափարներ ունեին և անոր մոդ եղող մեկանի հոգի հետ էս մոդավորապես աշխատացի, շատ… bold ideas. Այո, խիզախ կաղափարներ։ Կաղափարներ գբդդեր ժող պանի մեջ։ Ենտերեսան պաներ գլլար, որով էդ օրինակի համար ծուրկական ամենավայրենի վաշիստ խումպեր են մեկ երգուկը, ինձի և ուրիշները հրավիրեցին, որ իրենց խոսինք։ Եվ բատմենք ինչ է հայկական պրոբլեմը, որով էդ լուրջ ունին, և հրավիրեցին ուղակի, և մեծ սպանով politely… Կաղաքավար գերբով։ Կաղաքավար գերբով լսեցին, և չորս ժամ խոսեց, այվ չորս ժամ լսեցին, և հետակրությությամբ լսեցին։ Կարավարության մոտ, մասնավորապար Դավութոğlu-ի մոտ մի քանի հոգիներ, պանի վրա աշխատեին, որ Արդակին հայերու, մի այն հայերու չէ, բայց ով որ վերջին հայրուր դարվան մեջը Թուրքիայեն հերացեր է, մինչև երորդ ժառանգին պանդալ, թրկական հպատակություն դալ, աս կաղապարները գային բանիմ մեջ։ Ինչու առաջ չգնաց, ինչու չեղավ, ինչ է խանգարեց։ 2011-ը սկսյալ և 2013-ին հեվերջը տեպի բոլորովին փոխվեցավ Թուրքիո մեջ պոլիտիկ հովը, պատճառները շատ կոմպլիկե են, լուրջ ունիմ, այսինքն գրնանք ամբողջ պրոգրամը ներելադոր պատճառներու մասին։ Հասկանալի է, ինչու եք Հայաստան եկել, լավ է կարել, որ եկել եք, պարզապես ուզում է ասել, ինչ գործով եք եկել։ Ներ գալ երեք տարի է, որ շատ կուզեի իմ Հայաստան գալ և մեծ շատ շենք շնորհքալ, այսինքն ժամանակ անցնել և շատ ծանոթներ ունինք, մոդավոր և հեռավոր ծանոթներ ունինք Հայաստանի մեջ և անոնց հետ ժամանակ անցնել։ Դեսակմը չգարեցա, որ քիչ պանի խնդիրներ ունիմ, օրինական վիճակս շատ հայտնի չէ, որովհետև Թուրքիայեն պանդեն պախած մեկն է։ Հիմա բյուրոկրատիկ մզիկ գործիմը համար եկած ենք Հայաստան, երկու օրվան համար եկանք, հուսամ, որ մոդերս իրավես պիտի գարենամ կալ և ավելի շատ ժամանակ անցնել։ Սիրով, թրջունը եկավ Հայաստան, կարող ենք այդպես ասել։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ Սիվիլնետի տաղավարում զրուցում էի թուրքահայ մտավորական, գրող, լեզվաբան, գրքերի հեղինակ Սևան Նիշանյանի հետ, ով տարիներ առաջ կարողացել էր փախչել թուրքական բանտից և հաստատվել Հունաստանում։ Շարունակեք հետևել Սիվիլնետին։